Ըստ ես, ինչու է ձեր խմբակցությունում այսքան շատ ծնվում բանակում ծառայելու վերաբերյալ կամ փողով բանակից ազատվելու վերաբերյալ նախագծեր ինչու։ Նախ սկսենք, որ այդ վճարել դուգանք չծառայելու դիմաց դա մեր խմբակցության եւ մեր իշխանության գաղափարը չի։ Դա մենք չենք կարել, երբ վճարվում է 3 միլիոն։ Հիմա 3-ը առաջարկում է դարձնել 6։ Մանրամասն ծանոթ չեմ, բայց չկա որևէ միտում մեր խմբակցությունում, հատկապես մեր պաշտպանության հանձնաժողովում փողով չծառայել եւ այլ նման միտումներ չկան։ Մեր ամենօրյա գործառույթները, մեր գործունեությունը միտված է նրան, որպեսզի ունենանք ավելի պատրաստված զինված ուժեր, ավելի լավ կենցաղային պայմաններ զինվորի համար, ավելի լավ սպառազինություն, զարգացած ռազմարդյունաբերություն եւ բոլոր այդ մեղադրանքները կամ տասեկոսները կամ այդ թեզերը, որ նետվում են մեդիա հարթակ մեր խմբակցությանը, մեր իշխանության իշխող որպես ուժ քննադատելու, որ զինված ուժերի նկատմամբ մենք չգիտես ինչի ունենք այլ վերաբերմունք, այդ բոլորը ապատեղեկատվություն են։ Դե քննադատություններ չեն, փաստ երկու նախագիծ ես ներկայացրեցի եւ եթե խոսում ենք ասեկոսեների քննադատությունների մասին, ձեր խմբակցությունում զգալի թիվ են կազմում բանակում չծառայացները, այդ իդեպ դուք եւս չեք ծառայել բանակում եւ ինչ հիմքով եք ազատվել բանակից։ Իմ երկրորդ որդին։ Ահա Արարատ Միրզոյան, Հակոբ Սիմիդյան, Էդգար Արաքելյան, Ալեքսանդր Ավետիսյան, Սոս Ավետիսյան, այս շարքը երկար է, ես կարող եմ թվել, եւ քաղաքացիների մոտ շատ այսպես արդար հարց է առաջանում, ինչու են հենց իրենք ամենաշատը խոսում բանակում ծառայել չծառայելու մասին, եւ ասում են, գուցե ավելի լավ է սեփական օրինակով ցույց տալ բանակում ծառայելու առավելությունը, վայր դնել մանդատը գնալ ծառայել ետ գալ։ Ես հիմա պիտի իմ փոխարեն պատասխանեմ, ես իմ սեփական օրինակով բանակում չեմ ծառայել, բայց իմ ամբողջ գիտակցական կյանքը կապված է եղել զենքի, սպառազինության, բանակի եւ այլը։ Ես համարում եմ, որ դա իմ կենսագրության, այսպես ասած, ոչ հպարտանալու ջիհարկ է, միանշանակ։ Ես չեմ հպարտանում դրանով, որ ես բանակում չեմ ծառայել, բայց ես ունեմ երկու որդի, որոնք իմ մեծ որդին 14 տարեկան է եւ իմ որդին ծառայելու է զինված ուժերում, եւ իմ փոքր որդին է ծառայելու զինված ուժերում, եւ ես իմ նաեւ աշխատանքը միտված է դրան, որ մեր երեխաները, որոնք ծառայում են բանակում, պետք է ծառայեն բանակում, նրանց ծառայությունը դարձնել ավելի ժամանակակից, չեմ ասում ավելի հեշտ, ավելի ժամանակակից, ավելի անվտանգ։ Մեր բոլոր քայլերը մեր հանձնաժողովի եւ մեր խմբակցության միտված են դրան։ Հիմա մեր տարբեր գործընկերներ տարբեր օրենսդրական նախաձեռնություններով են հանդես գալիս եւ այդ նախաձեռնությունների մի մասը ընդունվում է, մի մասը չի ընդունվում, եւ փորձել ասել այս խմբակցությունում մարդիկ դեմ են բանակի, որը կարծում եմ ճիշտ չի։ Նայեք Հայաստանի Հանրապետության պաշտպանության բյուջեին, սպառազինություններին, ռազմարդյունաբերությանը տալու պատասխան։ Որը շատ քննադատվեց նաև պարոն Կարապետյան։ Հատկացված քիչ գումարի պատճառով։ Այո։